Հարգելի քաղաքացիներ, ուզում եմ հնչեցնել մինչ այս պահը մեզ մոտ ստացված ահազանգերի վերաբերյալ։ Մենք ահազանգ ենք ունեցել ծրարների վերաբերյալ, ահազանգ է եղել, որ ծրարը թափանցիկ է։ Ուզում եմ վստահեցնել, որ որևէ ծրար թափանցիկ չէ եւ տպագրվել է այն նույն ծրարները, որ բոլոր ընտրությունների ժամանակ տպագրվում է։ Ահազանգ է եղել օգնողի վերաբերյալ։ Ուզում եմ հիշեցնել, որ երբ քաղաքացին ինքնուրույն չի կարողանում իրացնել իր ընտրական իրավունքը, քվեարկության խցիկում իրեն կարող է օգնել որևէ այլ անձ։ Ընտրական օրենսգրքի կարգավորումների համաձայն իրեն կարող է օգնել ցանկացած այլ անձ, բացի այդ նիստին ներկա գտնվելու իրավունք ունեցող անձանցից։ Պատկերավոր ասած, այն բոլոր քաղաքացիները, ովքեր գտնվում են տեղամասում եւ ունեն նիստին ներկա գտնվելու վկայական բեյջ, չեն կարող որևէ կերպ օգնել ընտրողին իրացնել իր իրավունքը։ Ընտրողին կարող է օգնել նաև իր ընտանիքի անդամը։ Մենք պարբերաբար սրա վերաբերյալ ահազանգեր ենք ստանում, ուզում եմ վստահեցնել, որ իր ընտանիքի անդամը կարող է օգնել ընտրողին։ Խնդրում եմ չխոչընդոտել այս դեպքերով մեր քաղաքացիներին։ Այն բոլոր անձինք, ովքեր այս նիստերին ներկա գտնվելու իրավունք ունեն, ելի հիշեցնում եմ, ունեն այդ վկայականը, կարող են ազատորեն տեսա եւ լուսանկարահանել ամբողջ ընտրական գործընթացը, որևէ կերպ չխախտելով ընտրողների քվեարկության գաղտնիության սկզբունքը։ Հիշեցնում եմ, չի կարելի տեսա եւ լուսանկարահանել սարքի տպած կտրոնները, ընտրողների ստորագրված ցուցակները եւ քվեարկության խցիկի ներսը։ Մնացած ամբողջ ընտրական գործընթացը կարող են ազատորեն եւ վստահված անձինք, եւ ԶԼՄ-ները, եւ դիտորդները, եւ այցելուները նկարահանել։ Խնդրում եմ հանձնաժողովի անդամները որևէ կերպ չխոչընդոտեն մեր այս սուբյեկտներին։ Եվ եւս մեկ անգամ անդրադառնում եմ քարոզչական բնույթ կրող հագուստին, հանձնաժողովի անդամները, տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամները, վստահված անձինք, ԶԼՄ-ները, դիտորդները, այցելուները իրավունք չունեն իրենց հագուստի վրա կրել որևէ նշան, որը որևէ կերպ ասոցացվում է ընտրությունների մասնակից որևէ ուժի հետ։ Եթե կլինի նման դեպք, խնդրում եմ մեզ ահազանգել։ Մենք այս կոչով դիմում ենք նաև մեր ընտրողներին, բայց բնականաբար իրավասություն չունենք ընտրողներին այս հարցում պատասխանատվության ենթարկելու, շատ լավ կլինի, որ ընտրողները եւս քարոզչություն չիրականացնեն տեղամասում, որովհետեւ ինչպես երեք, այնպես էլ այսօր նախընտրական քարոզչությունը արգելվում է։ Եվ եւս մեկ անգամ հիշեցնում եմ, որ տեղամասում ներկա գտնվելու իրավունք ունեն բացառապես վստահված անձինք, այցելուները, դիտորդները, ԶԼՄ-ները, թեկնածուները տեղամասում ներկա գտնվելու իրավունք չունեն։ Տեղամասում թեկնածուն կարող է ներկա լինել բացառապես ամփոփման նիստին 20:00-ից հետո։